Առաջին եթերում դուք դիտում եք հարցազրույցի հերթական թողարկումը, բարև ձեզ։ Կրթության և գիտության նախարարության տարածած հայտարարության համաձայն, ընդունելության քննություններից դրական միավոր ստացած, սակայն մրցույթից դուրս մնացած դիմորդները մինչև ուլիսի 20-ը, ի դեպ մինչև ժամը 18:00-ին կարող են մասնակցել թափուր տեղերի մրցույթին, թափուր տեղեր ունեցող բուերում լրացնելով նոր դիմում հայտ։ Ինչու է նախարարությունը ընդառաջում բու չընդունվածներին։ Կրթության և գիտության նախարարության բարձագույն մասնագիտական և հետբուհական կրթության վարչության պետ Ռոբերտ Սուկյասյան, բարև ձեզ, Ֆրանսիսկո։ Ինչու է նախարարությունը գնացել այսպիսի քայլի։ Այս քայլը նախ սահմանված է Հայաստանի Հանրապետության կառավարության համապատասխան որոշման, որով կարգավորվում է ընդունելության գործընթացը։ Եվ սա այս տարի չէ, սա արդեն այս կարգը գործում է երրորդ տարին։ Ինչով էր պայմանավորված։ Ինչպես գիտեք, միասնական քննությունների ժամանակ դիմորդները լրացնում են մեկ հայտով, լրացնում են մի քանի մասնագիտություններ, այսինքն երկու անվճար և 8 վճարովի մասնագիտությունների համար։ Եվ գոյություն ունի համաձայն կարգի նաև առաջին հայտի գերակայության սկզբունքը։ Եվ երբեմն դիմորդները, երբ որ ըստ իրենց ցանկության նշում են մասնագիտությունների հերթականությունները, երբեմն ըստ իրենց ընտրության մեկը երրորդ է նշում, մեկը մյուսը չորրորդ է նշում, և արդյունքում իրենք հավաքում են նաև դրական միավորներ, բայց չեն ընդունվում համապատասխան մասնագիտությամբ կամ համապատասխան բարձրագույն ուսումնական հաստատություն։ Եվ ելնելով և վերլուծելով այս մոտեցումները, արդեն երրորդ տարին հնարավորություն տվեցինք, որպեսզի այն դիմորդները, որոնք որ կստանան դրական միավորներ, կմասնակցեն մրցույթին և դուրս կմնա, կկտրվի ևս մեկ շաբաթ հնարավորություն, որպեսզի իրենք արդեն այն թափուր մնացած մասնագիտություններով և բուհերում ևս մեկ դիմում հայտ լրացնեն։ Այսինքն բուհեր կընդունվեն բոլոր նրանք, ովքեր փորձել ովքեր դիմում հայտեր են ներկայացրել այս տարի։ Ոչ թե դիմում հայտեր են լրացրել, այլ որոնք ստացել են դրական միավորներ և մրցույթից դուրս են մնացել։ Չէ, կլինեն նաև կլինեն, բայց դա երևի թե ոչ ամբողջությամբ, սա արդեն դիմորդի ընտրությունն է, բայց այդ հնարավորությունը տրված է։ Այստեղ մենք կարող ենք բաժանել մենք երկու մասի, այսինքն եթե մենք խոսում ենք այն կան դիմորդներ, որոնք որ մասնակցել են մրցույթին և դուրս են մնացել, և կան դիմորդներ, որոնք որ ինչ որ առարկայից ստացել են անբավարար գնահատական և արդեն պետք է փորձեն նայել այդ առաջարկող մասնագիտություններով կան այնպիսի մասնագիտություններ, որտեղ այդ առարկան չկա, որը պետք է արդեն փոխանցվի դպրոցից։ Այսինքն այս հնարավորությունների շրջանակում կընդունվեն բոլորը։ Տեսականորեն այո։ Տեսականորեն այո։ Ասում են այս տարի թափուր տեղեր ինչքան ասես կա։ Երևի հենց այդ պատճառով էլ այսպիսի հնարավորություններ են առաջացել։ Նմանատիպ իրավիճակ մենք ունենք և անցյալ տարի և նախորդ տարի։ Այսինքն եթե մենք համադրում ենք ընդհանուր առմամբ բուհերի կողմից առաջարկվող ծավալը, այսպես ասենք առաջարկը, դա ավելի շատ է, քան դիմորդների թվականակը, որովհետև սա նաև գումարվել է, եթե մենք համեմատական ենք անցկացում նաև ոչ պետական բարձրագույն ուսումնական հաստատությունները, որոնք արդեն նույնպես, որ արդեն երրորդ տարին նույնպես իրականացում է միասնական, այսինքն այնպես նույնպես կան ծառայություններ, այսինքն ինչպես է ձևավորում այդ տեղերը, այդ խնդիրը ավելի բարդ է, կարծես թե։ Այո, նու ըստ տվյալների ներկայացված դիմում այդերից 50 դիմորդ է, որը տարբեր հերթականությամբ նշել է ոչ պետական բարձրագույն ուսումնական հաստատություններ, բայց արդյունքում 10 հոգի են, որոնք ընդունվել են ոչ պետական բարձրագույն ուսումնական հաստատություն, 3 բու։ Պարոն Սուկյասյան, այդ դեպքում ինչ նպատակ ունի մրցույթային քննություններ անցկացնելը, եթե բոլորը ընդունվելու շանս են ստանում ի վերջո։ Մրցույթայինը ամեն դեպքում խոսում ենք մենք ընդհանուր տեղերի մասին, բայց խոսում ենք նաև որոշակի մասնագիտությունների մենք մասով, այսինքն եթե մենք խոսում ենք նախ առանձնացնենք համակարգը, ուսուցման համակարգը այն վճարովի և անվճար համակարգը, հիմնական մրցույթային վիճակը դա գոյանում է անվճար ուսուցման համակարգում։
Եվ այստեղ, եթե մրցութային իրավիճակ չսահմանվի, բնականաբար պետությունը նույնպես ունի իր գերակա ուղղությունները, մասնագիտությունները, որոնք մի գուցե երկու մասով մենք կարող ունենք. գերակա մասնագիտությունները և մասնագիտությունները, որոնք մեզ պահանջարկ չեն ներկայացնում, բայց ավելի երկարատև ռազմավարական տեսանկյունից, եթե մենք նայենք, դրանք անհրաժեշտ են։ Եվ եթե պետությունը չփորձի կարգավորել սա, մենք ունենանք հատկապես բնագիտական ոլորտում, ագրարային ոլորտում, այստեղ կունենանք որոշակի խնդիրներ։ Դուք գոնե պարզել եք ի վերջո, որն է խնդիրը, դիմորդների թվի պակասը, թե որոշ մասնագիտությունների նկատմամբ հետաքրքրության անկումը։ Մասնագիտություններ կան, որոնք ինչպես բոլոր տեղերում, այնպես Հայաստանի Հանրապետությունում նույնպես բացառություն չի, որոնք համարում են ժամանակակից մասնագիտություններ, և այդ միտումը դա կա։ Դա տնտեսագիտությունն է, քաղաքագիտության բլոկն է, լեզուներն են, սա միշտ կա։ Իրավագիտությունը, այսինքն այստեղ պետք է փորձենք հասկանալ, ամեն դեպքում ընտրություն կատարողը դա դիմորդն է, պետությունը ընդամենը հնարավոր առաջարկներ ներկայացնում։ Ամեն դեպքում այս տարի նույնպես բացառություն չի, այսինքն եթե մենք կառուցվածքային առումով նայում ենք, հիմնական մրցակցություն նույնպես իրականացվում է այս մասնագիտությունների շրջանակներում։ Եվ հետևաբար անվճար տեղերը սահմանելուց մենք չպետք է մոռանանք միշտ այն գերակա ուղղությունները, որոնք որ կա։ Եվ եթե մենք ընդհանուր այս հարաբերակցությունը նայում ենք, երբ որ թիվն ենք նայում, այսինքն բնականաբար բարձրագույն ուսումնական հաստատությունները և առաջարկող մասնագիտությունները, ինչպես է ձևավորում դա։ Դա ձևավորում է լիցենզիոն պայմաններով և պահանջներով, այսինքն եթե տվյալ բարձրագույն ուսումնական հաստատությունը առաջարկում ես կարող եմ այս կրթական ծրագիրը, դա ստացվում է, որ որոշակի թվի շրջանակներում նա կարող է մատուցել։ Եվ եթե մենք և պետական, և ոչ պետական բարձրագույն ուսումնական հաստատություններին ընդհանուր թվերը գումարում ենք, իրար հետ մի քանի տարի առաջ դրանք առանձին էին, դրա համար նաև մրցակցություն էր այստեղ շատ ավելի բարձր, դրա համար թիվը շատ ավելի բարձր է։ Հիմա ակնհայտ է, որ մրցակցությունը նվազել է, մրցակցություն գրեթե չկա, այդ թվում նաև անցողի քշեմն է ընկել բուհեր ընդունվելու։ Ինչու է նվազում տարեստարի անցողի քշեմը, սա շատ կարևոր տենդենց է։ Այստեղ թերևս մենք կարող ենք արձանագրել, որ մրցակցություն միգուցե որոշ մասնագիտությունների մասով չկա, բայց արդեն իսկ նախասեմ, որ հայտնվում է մրցակցություն բուհերի միջով, որը շատ կարևոր քայլ է, այսինքն ամեն դեպքում դա գոյատևման մրցույթ է արդեն, ով կմնա, ով կմատուցի որակյալ ծառայությունն, այլ կմնա։ Սա շատ կարևոր նաև ուղղությունն է, այսինքն կա քաղաքականությունը մշակված է, պայմանները տրված են բոլորին հավասար մրցակցային պայմաններ, եւ արդեն կախված մատուցող ծառայությունից դիմորդը ինքը պետք է նաև ընտրի, թե ինքը որ բուհը կընտրի, եւ սրա համար նաև դիմորդները իրենք առհասարակ ունեն բավականին մեծ գործիքակազմ, որով կարողանան իրենք այս ընտրությունը կատարել, այսինքն կողմնորոշման ընթացքում, չէ՞ որ մենք առնվազն մեկ տարի առաջ հայտարարում ենք բուհերը ըստ մասնագիտությունների, թե ինչպիսի քննությունները պետք է դիմորդը հանձնի, այսինքն նաև այդ ժամանակահատվածում դիմորդը ինքը ժամանակ ունի բավականին, որպեսզի կողմնորոշվի, որ բուհ ինքը կարող է տա, սա շատ կարևոր է։ Ինչ վերաբերում է շեմերին, կարծեք թե շեմերի մասով էական մեծ տարբերություն մենք չենք նկատում ամեն դեպքում, ենթակառակը մենք կարող ենք նաև արձանագրել, որ բավականին անցողի շեմերը տարեսարի նվազում են, այդ տենդենսը գրեթե կախված տվյալ մասնագիտությամբ դիմորդների թվականը գրեթե նույնն է, եթե մենք համեմատենք նույն բժշկական համալսարան նախորդի վրա, այս տարի միավորը քիմիայի ֆակուլտետում դա նորմալ երևույթ է։ Քիմիա ֆակուլտետը առասարակ է նշած մասնագիտություններից է, սա այն մասնագիտությունն է, որը այստեղ, եթե մենք խոսում ենք, մենք բուհեր ունենք, որտեղ անվճար տեղերն են թափվում, սա այն մեզ անհանգստացնող ուղղություններն են, որոնք անհրաժեշտ են, եթե մենք խոսենք այստեղ բուհեր կային, որտեղ քիմիան, էկոլոգիական քիմիա մասնագիտությունները, որ նախատեսել էին անվճար տեղը, սրանք նույնպես մնացին թափուր, այսինքն այստեղ մենք ունենք և բուհերը, և պետությունը ունի
աշխատանք, որպեսզի հնարավորինս կարողանանք այս մասնագիտությունը Երևի հենց հետեւաբար այստեղ մրցակցություն չկար դրա համար, այսինքն նաև այս փուլում ենք ունենք առաջարկ, այսինքն թափուր է մնացել այս հատվածը, եւ միայն քիմիան, քիմիան, կենսաբանությունը, կենսաֆիզիկան, կենսաքիմիան, սրանք այն ուղղություններն են, որոնք որ նաև դիմորդների թվի պակաս է այս մասնագիտությունը, բայց նույնը չեն կարող մենք ասել քաղաքագիտության կամ տնտեսագիտության բանակով։ Տեսեք, շատ մասնագետներ ինքներդ հանդիպած կլինեք այդ գնահատականներին, արդեն գտնում են, որ քանի որ ընդունելության քննությունները անհրաժեշտ մրցակցային պայմաններում այլևս չեն ընթանում և անցողիկ շեմերն էլ փոփոխություն են կրում տարից տարի, այդ դեպքում քննությունները անցկացնելը արդեն ավելորդ շռայլություն է դառնում մեզ համար։ Քննությունները իմ կարծիքն է, որ բողական քննությունները դրանք պետք է պարտադիր լինեն։ Դա չեն կարող մենք գտնենք որևէ երկիր, որտեղ մրցութային իմունքներով ընդունելություն չկատարվի։ Այլ հարցը արդեն մեխանիզմների վերանայման մասով։ Միգուցե ընթացքում, այսինքն մոտեցումներ, որոնք առայժմ քննարկվում են, որոնք նայվում են, այսինքն բու ավագ դպրոց պաստորեն մոտեցման մասով կան տարբեր մոդելներ, որոնք մենք այս պահին դրանց շուրջ քննարկում ենք, որպեսզի նաև անցումը, այսինքն ոչ միայն միասնական քննությունով լինի, այլ դիմորդին այլ ընտրանք տրամադրվի։ Ես դրանց մասին չեմ ուզում խոսել, երբ որ մենք գանք ընդհանուր արդեն մոտեցումները, բայց կան մեխանիզմներ, այսինքն մրցութային վիճակը պետք է պահպանել, բայց մեխանիզմների մասով որոշմանը կարծում եմ անհրաժեշտություն կա վերանայում։ Ասեք, հիմա ակնհայտ է, որ բուհերը, այն դիմորդները, ովքեր երկրորդ նոր դիմում հայտ են ներկայացում, նրանց կկլանեն բուհերը, ովքեր թափուր տեղեր ունեն։ Հիմա այդ դեպքում ինչ ճակատագիր է սպասում հերակա ուսուցման արդեն։ Այստեղ կարծեմ 8,000-ից 9,000 տեղ կա հանրապետություն։ Հերակա ուսուցման համակարգը նույնպես արդեն օգոստոսի 5-ից նաև բարձրագույն ուսումնական հաստատությունում կսկսեն փաստաթղթերի ընդունման գործընթացը։ Բնականաբար այն ուսանողները նաև լինում են մեր վերլուծությունը նաև ցույց են տալիս, որ այն ուսանողները այս տվյալ մրցույթին մասնակցած և դուրս մնացած դիմորդները, նրանք կարող են և չդիմեն այլ բարձրագույն ուսումնական հաստատություն, այլ իրենց ստացած միավորներով իրենք շարունակեն տվյալ բարձրագույն ուսումնական հաստատության հերակա ուսուցման համակարգ։ Այսինքն, եթե դիմորդը ինքը ցանկություն ունի, որ անպայման պետք է սովորի տնտեսագիտական համալսարանում, իսկ երկրորդ փուլում տնտեսագիտական համալսարանը առաջարկ չունի, բնականաբար նա կարող է ընտրել, որպես իր միավորներով տեղափոխվի հերակա ուսուցման համակարգ։ Իսկ հերակա ուսուցման համակարգում բնականաբար նաև ուսումնական բարձրագույն ուսումնական հաստատությունները որոշակի մասնագիտությունների մասով յուրաքանչյուր տարի նրանք վերանայում են, որպեսզի հետագայում կարողանան իրենց ուսումնական գործընթացը ավելի պատշաճ կազմակերպեն։ Լավ, իսկ ինչ պետք է անան այն բուհերը, որտեղ ուսանողների թվի պակասը այլևս թույլ չի տալիս այդ բուհը գոյություն ունենալ։ Խնդիրը այստեղ հիմնականում, եթե մենք նայում ենք այդ եզրին կանգնած բուհեր շատ կան, ճիշտ է, հիմնականում նաև կան, և հիմնականում դրանք նաև վերաբերվում են ոչ պետական բարձրագույն ուսումնական հաստատություններին, որոնք արդեն իսկ այս շեմին կանգնած են։ Եթե մենք ընդհանուր առմամբ, եթե մենք պետական բարձրագույններում ներողություն, կան մասնագիտություններ, ֆակուլտետներ ամբողջական, հարցը բաժանեմ ես երկու մասի այդ պարագայում։ Երբ որ մենք անցյալ տարի կառավարությունը հաստատեց մասնագիտությունների և համապատասխան որակավորումների նոր ցանկը, ինչ է դա ենթադրում։ Եթե մենք վերլուծում ենք առասպելակ բակալավրիատ և մագիստրատուրա կրթական ծրագրերը, այստեղ հետև մոտեցումը հետևյալն է, որ բակալավրական կրթական ծրագրերը ուսանողին արդեն տալիս են ընդհանուր գիտելիքներ տվյալ ուղղության վրա, և մագիստրատուրայի նպատակը նա է, որպեսզի տվյալ մասնագիտության ուղղության վրա շատ ավելի խորացնի։ Եվ մասնագիտությունը վերլուծելով մենք արդեն եկանք այն եզրահանգման, որ բակալավրի կողմից առաջարկվող ծրագրերը դրանք շատ մանրացված են, և բարձրագույն ուսումնական հաստատությունների հետ համատեղ մենք շուտ 1-1.5 տարի քննարկեցինք, և արդեն իսկ հաջորդ տարի ընդունելությունը կլինի նոր մասնագիտությունների ցանկով, արդեն իսկ բակալավրական կրթության ծրագրերը կլինեն շատ ավելի խոշորացված։
Մյուսը արդեն, եթե մենք ավելի գլոբալ նայենք հարցին, այստեղ նաև կա, կարծում եմ, բուհերի խոշորացման եւ բուհերի միավորման խնդիրը, դա հատկապես ոչ պետական բարձրագույն ուսումնական հաստատություններում։ Երբ որ մենք համակարգը վերլուծում ենք, այսինքն չի կարող բուհը շարունակել 50 կամ 100 ուսանողով։ Հետևաբար սա մենք նաև նույնպես ոչ պետականների հետ բավականին երկար տարբեր մոդելներ քննարկել ենք եւ կային արդեն իսկ բուհեր, որոնք վերջի 3 տարվա ընթացքում փորձեցին իրենք միավոր որպեսի այս մրցակցությունը շատ ավելի արդյունավետ կարողանան դիմակայել։ Հիմնական ուղղությունը սա է։ Եվ հաջորդը, գիտեք, որ սկսված է նաև բարձրագույն ուսումնական հաստատությունների նաև հավատարմագրման գործընթացը, որի ենթարկվում են և պետական, և ոչ պետական բարձրագույն ուսումնական հաստատությունները։ Այսինքն սա նույնպես ցույց կտա մոտակա 2 տարվա ընթացքում որակի հարց։ Հավատարմագրման գործընթացը ըստ երևույթին ճիշտ գործընթաց է, բայց որի էֆեկտը դեռևս մասնագիտական որակավորման տիրույթում դեռ չի երևում։ Նա գործատուներ շատ են դժգոհում բուհ ավարտած այն ուսանողներից, որոնք գոնե նվազագույն այդ մասնագիտական որակավորմանը չեն համապատասխանում։ Եթե խոսենք մենք առհասարակ գործատուների մասով եւ առհասարակ պահանջարկի մասին, գիտեք, որ արդեն իսկ համակարգը անցել է նոր ուսումնական գործընթացի եւ այստեղ նաեւ մեզ համար շատ է կարեւորվում կրթական վերջնարդյունքները, այսինքն սրանք եւ մոդելը, որը որ անցնում է, դա այսինքն դասախոսակենտրոն ուսուցումից մենք անցնում ենք դեպի ուսանողակենտրոն ուսուցման համակարգ, այսինքն այստեղ եւ այս պարագայում, երբ որ այս պայն ամբողջապես վերանայվում են բարձրագույն ուսումնական հաստատությունների մասնագիտական կրթական ծրագրերը, ծրագրերի մշակման ընթացքում շատ կարեւոր է մեզ նաեւ գործատուների առաջարկը, այսինքն այստեղ անպայման պետք է լինի առաջարկը, թե ինչպիսի մասնագետ են ցանկանում, որպեսզի ուսումնառության արդյունքում դրամադրվի։ Ցավոք սրտի այս կապը դեռևս շատ արդյունավետ չի, բայց ունենք մի քանի շատ լավ օրինակներ, որտեղ գործատուները բուհերի հետ աշխատում են եւ արդյունքում ունենում են շատ լավ ուսումնական ծրագրեր, բայց բնականաբար այս հատվածում եւ ես կարծում եմ, որ մինչեւ 17 թվականը մենք կավարտենք նաեւ այս փուլը եւ արդեն փոփոխության արդյունքը դա կզգացի, որովհետեւ դա համակարգային փոփոխություն է։ Մեր զրույցի ավարտին նորից գանք քննությունների անցկացման անհրաժեշտությանը եւ էֆեկտիվությանը եւ նկատեք մի հանգամանք, դուք երկար տարիներ է այս համակարգում եք եւ պետք է որ նկատած լինեք, երբեմն բարձր նիշով ընդունված ուսանողները ավելի վատ մասնագետներ են դառնում, քան մի կերպ հազիվ, ինչպես այս ուսանողները պետք է երկրորդ հայտով ընդունվեն այդ ուսանողները։ Նորից հարց չի առաջանում այդ դեպքում ինչի համար էր քննությունը։ Քննությունների հետ կապված ես նշեցի արդեն ինչով է պայմանավորված։ Իսկ ընդհանուր առմամբ նախ եթե մենք մասնագետ արտադրել քաղաքականությանը մենք եթե նայենք, ամեն դեպքում մոտեցումը մեր սա է եղել վերջին 5 տարիների ընթացքում, որ մուտքը դեպի բարձրագույն ուսումնական հաստատություն մաքսիմալ պետք է մատչելի դառնա ցանկացած խմբի համար եւ ելքը պետք է բավականին դժվար լինի։ Սա գալիս է արդեն մեր քննարկված թեմայի արդեն արդյունքը, որպես մենք պետք է տանք որակյալ մասնագետ, բայց մատչելի դա դեռ չի նշանակում, որ ուղղակի առանց մրցութային հիմունքների կամ որոշակի միջին մակարդակի կամ միջինից բարձր մակարդակի ուսանողները չեն կարող։ Ընդ որում իմ ասած այդ երևույթը հենց առաջին սենսյոր քննության ժամանակ երևում է։ Շատ դասախոսներ, որոնց հետ իմ զրույցներում դա է պարզվել, որ ասում են զարմանալի է այսպիսի բարձր նիշերով ընդունված ուսանողը, երբեմն չի կարողանում տարական բաների պատասխանել, եւ ընդհակառակը այն ուսանողը, որը դժվարությամբ է ընդունվել մի կերպ մի քանի հայտով, նա ավելի լավ է դրսևորվել։ Ու բնական է, կարող են լինել նմանատիպ, դա չեմ կարծում, թե մեծ կշիռ ունեցող են, բայց դեպքեր կարող են լինել, ամեն դեպքում անատական մոտեցում է։ Եթե մենք խոսում ենք նաև մրցույթների մասին, առհասարակ վերջի շրջանում նաև շտեմարանների մասով, որոնք որ դրվեցին շրջանառության մեջ, եւ հնարավոր է, որ տեսականորեն, եթե մենք նայենք շատ բարձր նիշ ստանա հաշվի առնելով շտեմարանի օգնությունը եւ հնարավորինս
համեմատաբար անգիր անելը, բայց կարող է լինել նաև ուսանող դիմորդներ կամ հետագայում արդեն իսկ ուսանողներ, որոնք ավելի շեմ ցածր նիշ ստանան մրցույթի արդյունքում, բայց բազային գիտելիքները շատ ավելի կայուն լինեն։ Եվ ամեն դեպքում քննությունը տեստը նաև որոշակի տարբեր պատճառներով կարող է այդ պահի գիտելիքը դա չստուգել։ Ամեն դեպքում կա հոգեբանական վիճակը կա։ Այսինքն շատ բաներ հուշում եմ, որ մենք պետք է այդ քննական աշխատարից ի վերջո հրաժարվենք։ Չգիտեմ ինչպես դա կլինի, այնինչ տարիներ շարունակ ուղեկցել եմ ես, դրա առարկան այլևս չկա այսօր։ Վերջի 3 տարիների ընթացքում կարծում եմ, որ այդ աշխատարը չկա, այսինքն երբ որ այս ամառային ժամանակահատվածը սկսում էր ընդունելության քննություններով, ավարտում էր ընդունելության քննություններով, վերջի տարիների ընթացքում կարծում եմ, որ շատ քիչ է անդրադարձ, երկսեց եւ ավարտեց։ Ես էլ նույնն եմ ասում, դա կամ նշանակում է ինչ-որ բան իրեն սպառել է, այլևս կամ նշանակում է, որ ինչ-որ բան շատ է կատարելագործված։ Որդե գրած քաղաքականությունը կարծում եմ ճիշտ է։ Այս տարի բարձրակույն ուսումնական հաստատություններ ընդունվել է 9591 դիմորդ 11416-ից, նրանցից անվճար համակարգ է անցել 1408-ը, իսկ անցած տարի ընդհանուր առմամբ ընդունվել է, եթե մենք գումարայինով ասում ենք, դա մոտավորապես 10800 ուսանող արդեն իսկ այս տարի ընդունվել է առաջի փուլի արդյունքներով, իսկ անցյալ տարի 11220 դիմորդ է ընդունվել երկու փուլով միասին, բայց եթե մենք նվազում կա ոչ էական, բայց նվազումը էական չի, մենք դեռ չենք ամփոփել, սա միասնական քննությունների եւ ներբուական քննությունների արդյունքով են, այստեղ ամփոփված չեն միջպետական բարձրագույն ուսումնական հաստատությունների տվյալները, որը մինչեւ այս ամսվա վերջ մենք դա կամփոփենք, եւ կարծում եմ այստեղ եւ դիմորդների թվականակի եւ ընդունվածների էական տարբերություն չկա։ Շնորհակալություն այս պարզաբանումների համար։ Դուք դիտում եք հարցազրույցի հերթական թողարկումը, կրթության և գիտության նախարարության բարձրագույն մասնագիտական և հետ բուական կրթության վարչության պետ Ռոբերտ Սուքյասյան։ Հաջողություն։